Բարի լույս, սիրելի հայրենակիցներ, օրը կիրակի է, մեր խոսելու, բնականաբար, օրն է։ Մի քիչ մրսել էի, ձայնս մի քիչ փոխված է, բայց բնականաբար կարևոր թեմաներ կան եւ պետք է խոսենք։ Խոսելու ենք այսօր բարեկրթության մասին, թե արդյոք հնարավոր է բարեկրթությամբ, բարեկիրթ ձևով, բարեկիրթ դեբատներով հասնել իշխանափոխության, որովհետեւ տեսեք, խորհրդարանական գործունեությունը միտված է ցանկացած ընդդիմադիր ուժի իշխանափոխության հասնելուն։ Այսինքն դա միտված չի ինչ որ սիրելու միմյանց կամ մերձավորներին քրիստոնեաբար։ Միտված է ընդդիմության, ցանկացած ընդդիմադիր ուժի գործունեությունը միտված է իշխանությունը վերցնելուն։ Ինչու, որ իր ծրագրերը իրականացնի։ Այսինքն սա շատ նորմալ, արդար նպատակ է ժողովրդի կողմից ձևավորված պահանջ, քաղաքական ուժի կողմից ձևավորված ուղղություն։ Հիմա ընտրությունների արդյունքներով ունենք նոր խորհրդարան, իշխանությունը չի փոխվել եւ ընդդիմադիր ուժերը եկել են խորհրդարան, իշխանությունը ասել է՝ եկեք բարեկիրթ լինենք։ Ընդդիմադիր ուժերը համաձայնվել են։ Եվ ես տեսնում եմ, որ ազգային ժողովի ամբիոնից ընդդիմադիրները ելույթներում ասում են. մենք եկել ենք, մեր նպատակն այստեղ այն է, որ բարեկիրթ ձևով ձեզ հեռացնելու ենք այս իշխանությունից, ձեզ հեռացնելու ենք, փոխելու ենք իշխանությունը, բան։ Ու ես նայում եմ եւ մտածում եմ, որ այս մարդիկ երևի կարիք ունեն մի քիչ կողքից խորհուրդ տալու, էլի կողքի անալիզ, քաղաքական վերլուծություն է պետք, եւ մենք հիմա կողքում ենք, այդտեղ չենք։ Հիմա ինչ եմ ուզում ասել, Ժողովուրդ ջան, աշխարհի պատմության մեջ, եթե աշխարհի պատմությունն է վերցնենք, դնենք այն կողմ, վերջին 20-30 տարվա որևէ իրավիճակում որևէ ուժի չի հաջողվել բարեկիրթ քննարկումներով գալ եւ իշխանությունը վերցնել։ Սա մեկ։ Չկա այդ ձևի նախադեպ եւ ոչ ոք չի կարող նոր հեծանիվ հանել, հնարել։ Այսինքն սա իշխանության կողմից մի հատ խայծ է, որը ուզում են, որ ընդդիմությունը ուտի այդ խայծը եւ դառնա դրա գերին, ինչ տեղի ա ունենում այս օրերի ընթացքում։ Այդ Էդգար Ղազարյանի պատմությունը դրա մասին է։ Գնացինք առաջ։ Երբ որ նայում եմ մարդկանց աչքերի մեջ, ընդդիմադիրների, չկա կրակ, ժողովուրդ, չկա բան, պայքար իշխանության համար։ Ես նայում եմ այս մարդկանց աչքերի մեջ, նայում ես իրանց հազար ու մի պրոբլեմները, այդ մարդիկ հազար ու մի պրոբլեմով ծանրաբեռնված են, անձնական նկատի ունեմ։ Եվ այդ ուշք ու միտքները էդ ա, ուրիշ բանի մասին չեն մտածում։ Եվ որ հետ գնանք 18 թվականի իշխանափոխությունը նայենք, նայենք թե ովքեր էին փողոց դուրս եկել, ոնց էր պրոցեսը գնում, բան, դուք այդ մարդկանց աչքերի մեջ ինչ կարող եք տեսնել։ Կրակ, իշխանությունը վերցնելու ցանկություն, անհագուրդ ցանկություն, եւ անգլերենից ասած բան կա, իշխանության տենչ, որ իշխանություն ուզում ես վերցնես, դա կոչվում է power hunger, այսինքն իշխանության սով։ Մարդու աչքերի մեջ այդ իշխանության սովը պետք է լինի, որ ինքը կարողանա հասնել իշխանափոխության։ Երբ որ չկա այդ մարդու աչքերի մեջ, օրինակ, մեր ընդդիմադիրների մի մասի աչքերի մեջ կուշտ են, բոլորը կուշտ են, այսինքն քաղաքական իմաստով իշխանություն վերցնելու կուշտ են, իշխանություն չեն ուզում վերցնել։ Չկա այդ ձևի օրակարգ։ Հա, տեքստերով կարող ասեն, բայց որ դու նայում ես իր սոցիալ հոգեբանությունը, ինքը իշխանություն վերցնող չի։ Մյուսների աչքերի մեջ էլ ընդդիմադիրների հուսահատություն է։ Ասում եմ, հուսահատ դեմքով ընդդիմադիրը չի կարող իշխանությունը վերցնել։ Չկա այդ ձևի բան։ Ուզում է բարեկիրթ խոսա, ուզում է բարեկիրթ, չկա, բան չկա, տեմպ չկա, էներգիա չկա։ Այն կարգին հաղորդման ջու ասում է, էքսպրեսիա չկա, չէ՞։ Չկա։ Հիմա ուզում եմ ասեմ, այդ ձեր ցավը տանեմ։ Էս ինչ եք հեքիաթ պատմում, էս ինչ եք խոսում, ինչ եք ժողովրդի գլուխը լվանում։ Չի կարա լինի բարեկիրթ քննարկումներով իշխանափոխություն։ Չկա տենց ձև։ Չկա այդ ձևի ձև չի եղել։ Փորձ չկա այդ ձև։ Եկեք նայենք ամենամեծ համաշխարհային մակարդակով վերադարձը քաղաքական եղել է Դոնալդ Թրամփի վերադարձը Միացյալ Նահանգներում։ Մի հատ բացեք նայեք քարոզարշավը, ինչեր է ասում իր քաղաքական օպոնենտներին, դեմոկրատներին, Ջո Բայդենին նախագահ։ Իր հետի մրցակցող անգամ հանրապետական պրայմերիզի ժամանակ հետի մրցակցող մարդկանց, իր թիմակիցներն են, չէ՞։ Հետո դե բոլորը իրան միացան մեկը։ Մի մասը լավ։ Բայց ինչեր է ասում այդ մարդկանց մասին, ինչա խոս, ինչ մեսիջներ է տալիս ժողովրդին։ Հասկանում եք, ինքը ինչ անում, ինքը էներգիա է հավաքում։ Տալիս է էներգիան, էներգիան հավաքում է։ Ինչի որ դա ուղի իշխանությունը փոխելուն։ Ու այդպես էլ եղավ։ Չի կարող տենց բարեկիրթ դեմքով մեկը գա, ասի, մենք շատ բարեկիրթ իշխանությունը փոխելու ենք։ Ահա ամբիոնից ես տեսել եմ ելույթներ էս քանի օրվա մեջ ընդդիմադիրների կողմից։ Չես ձայնի տեմբրը ահավոր ցածր են, որ բանը մենք ուզում ենք, բանը չի կարա տենց բան լինի, ժողովուրդ։ Էներգիա չկա։ Ոնց բացատրեմ ես ձեզ։ Մյուս համաշխարհային փորձը եկեք նայենք, ամենաթարմը, Տրամպը դնենք մի կողմ։ Հունգարական փորձը, մոտս գրել եմ։ Պիտեր Մագյարը, ամենաանհաղթահարելի մարդուն, այն որ անհնար է հաղթել, Օրբանին, վարչապետ Օրբանը։ Երկարակյաց, քաղաքական երկարակյաց, քաղաքական կենդանի։ Հաղթեց։ Մի հատ նայեք Պիտեր Մագյարը, սիրուն, սիմպատիչնի տղա է, սենց բան, սենց առաջադեմ, բան, մոդեռն արշավ։ Մի հատ նայեք ինչեր էր խոսում։ Մի էլ ընտրվել է, հիմա էլ է ասում։ Հիմա էլ ասում է, այս հանցագործ իշխանությունը պետք է քանդենք, այս հանցագործ համակարգը, հանրապետության նախագահին նոր փոխեցին, դուրս շպրտեցին։ Վсё, չկա։ Նոր իրանց հանրապետության նախագահն են ընտրել։ Այնտեղ էլ ազգային ժողովի կողմից ընտրվում, բան, պարլամենտի։ Հիմա դատավորներին են փոխում, անկախ մարմինների անդամ։ Ու նայեք ինչ տեքստեր է ինքը օգտագործում։ Ոչ թե հիմա ընտրվելուց հետո, այլ մինչև այդ, ինչ էներգիա է տալիս։ Աչքերը վառվում այդ մարդու։ Հասկանում եք։ Այ դա իշխանության սովն է։ Power hunger-ն է։ Թե չէ, դե նայում ես, ասենք, ուզում ես ասես, եղբայր, ինչով քեզ օգնենք, ցավդ տանեմ, ինչի կարիք ունես։ Ինչ ա քեզ պետք։ Մեկ էլ սկսում է պատմել։ Իմ քրեական գործը սենց է, ես ախր իմ քրեական գործը անարդար քրեական գործով, այդ մարդը ոնց կարա գա իշխանությունը փոխի։ Դա իր ուշք ու միտքը իր քրեական գործն է։ Ինչ քրեական գործ։ Ինչ քրեական, եթե քո քրեական գործով տեր զբաղվի, գնա զբաղվի, եղբայր, դու ժողովրդի հետ ինչ կապ ունես։ Ինչ կապ ունես ժողովրդի հետ։ Մեկը իր քրեական գործից է խոսում, մեկը իր հիմնարկից, մեկը իր ամուսնուց, մեկը իր քեռուց, անցած անգամ խոսացինք։ Չկա իշխանան, ինչ պետք է տենչ լինի իշխանության, չէ՞։ Չէ, չես չի լինի բարեկիրթը, մենք բարեկիրթ, էս Ժորժ ջան, դու ոչ միայն 2031 թվին, նախ 2031 թվին էլ չի լինի սենց ընդդիմություն, դե կմաղվի, կմաշվի, ջարդ ու փշուր կլինի, կկազմաքանդվի, կտոր-կտոր կլինի, դա անգիր գիտենք, տեսել ենք։ Ինչ 2031, ինչ 2031, ինչի մասին է խոսքը։ Եվ այդ եմ ուզում ասեմ, որ Ժորժ ջան, նայեք, նայենք բանը, լավ, հունգարական փորձն եմ դնում մի կողմ։ 2008 թվին Լևոն Տեր-Պետրոսյանին ոնց է հաջողվել այդքան մարդ հանել փողոց, այդ ձևի մեծ արշավ անել։ Հələ 2018-ը վիճարկում եք, չէ՞, ասում եք հեղափոխություն չէր, դա էս էր, դա, դա համար 2018-ը չեմ ասում։ 2008 թիվը Լևոն Տեր-Պետրոսյանը օգտագործել է թաթար-մոնղոլական լուծ տերմինը գործող իշխանությունների նկատմամբ։ Դուք հիշում եք ինչ տեքստեր էր օգտագործում, ինչ էներգիա էր տվել փողոցին եւ փողոցը ոնց էր եռում։ Եվ իշխանափոխությունից 5 էր պակաս, եթե բնականաբար որոշում չկայացվեր գնդակահարել փողոցը մարդկանց։ Չգնդակահարեին մարդկանց, իշխանությունը փոխվում էր։ Այսինքն որևէ տեղ աշխարհում չի եղել իշխանափոխություն, բան, nice, բարեկիրթ, բան չի լինում տենց բան։ Կամ մի ասեք, որ ստեղ եկեք կանք սենց բան պայմանավորենք, ասա շատ կարևոր է։ Պետք է պայմանավորվել, որ ընդդիմադիր ուժերը իշխանությունը փոխելու ծրագիր, նպատակ չունեն։ Ուղղակի ուզում են աշխատեն, աշխատանքներ տանեն, քննարկումներ ծավալեն, ծրագրեր բերեն, այդ ծրագրերը մերժվի, նախագծեր բերեն, նախագծերը մերժվի։ Այդ առումով ես օքեյ եմ, ոչ մի բան չեմ ասի։ Զուտ ասի, որ մենք ուզում ենք սենց քննարկումներ անենք, բաներ, սենց խոսանք, բան, վարման կարգով բանում, Վալոդիկը երկար խոսեց, խնդրում ենք 3 վայրկյանը իր անջատեք, բան, տես ինչ, տես նորմալ, դա նորմալ է։ Բայց երբ որ ասում ենք մենք ուզում ենք իշխանությունը փոխենք, արձանագրեք, որ բացի քաղաքականությունից չհասկացող մարդիկ կան նաև հասկացող մարդիկ։ Օրինակ մենք նայում ենք, ասում ենք եղբայր լավ էլի, ախպոր պես է։ Հուսահատ աչքերով կա իշխանությունը փոխող տեսել եք։ Կամ ասենք բանը, իշխանությունը չուզող դեմքով։ Եթե չես ուզում վերցնես այդ իշխանությունը, ոնց կարող է ժողովուրդը վերցնի իշխանությունը, տա քեզ։ Պետք է ուզենաս վերցնես, որ ժողովուրդը վերցնի իշխանությունը, տա քեզ։ Դուք չեք ուզում իշխանությունը վերցնեք։ Ինչի համար պիտի վերցնեն տան ձեզ, մեկը կարա բացատրի։ Եվ մյուս կողմից կա Նիկոլը, որի աչքերին որ նայում ես, տեսնում ես, որ ինքը ոչ մի կոնֆիգուրացիայով չի ուզում իշխանությունը ոչ մեկին զիջի։ Անգամ իր թիմի ներսում չի ուզում զիջի։ Հետևաբար այդ ձևի մարդուց իշխանությունը վերցնելու ճանապարհը չի կարա գնա բարեկրթության արահետներով, հուսահատ դեմքերով։ Քու քրեական գործը սաղ քշել քու մտքերի մեջ, այն աժամբյոնից խոսալուց որ մտածում ա, որ ոնց անի չդատվի։ Չի կարա այդ ձևի ելույթով մեկը գա իշխանությունը փոխի։ Մեր ընդդիմադիրները ազգային ժողովի ամբիոնից ելույթ ունենաս, գիտեք ինչ էին մտածում, որ առաջի ատյանը դատել է իրանց, վերաքննիչը դեռ կասկածելի է, կարող է մի բան փոխվի, մի քիչ զգուշ խոսամ։ Դե տենց իշխանություն եք ուզում փոխել։ Այդպես ո՞նց կարող լինի։ Դրա համար եկեք մի հատ ֆիքսենք, անկեղծ լինենք, մի հատ բարեկիրթ, ուրեմն գնացեք բարեկիրթ աշխատեք, բայց մի ասեք, ուզում ենք այս իշխանությունը վերցնենք։ Չկա այդ ձևի օրակարգ։ Եթե անգամ կա էլ, սխալ գիտեք վերցնելու ձևերը, չեք վերցնելու, բացառում եմ, որ կվերցնեք։ Եթե տենց է։ Հետևաբար այս քննարկումը սրա մասին է։ Դե չէ, բարեկիրթ այնտեղ Էդգար Ղազարյանն ասավ սրիկայաբար, ոնց կարա, ոնց սրիկայաբար, ոնց կարա լինի սրիկայաբար, այ քեզ բան, այ քեզ։ Այդ պարլամենտը մեզ բաներ ենք ասել ելույթներով։ Այդ սրիկայաբարը դառավ բան, պրոբլեմ։ Այն էս բաներ ենք ելույթներով ասել։ Քաղաքական խոսքը անսահման է։ Դա այնց իմպրովիզացիաներ ունի։ Քաղաքական խոսքը կարող է ուռճացվել, կարող է հեգնանքով բան արվել, հարստացվել։ Մետ կարդացեք եվրոպական դատանի նախադեպերը։ Հենա Նիկոլը ինձ դատի ա տվել քաղաքական խոսքի համար, դատարան ենք մուտքագրել արդեն հայցադիմի մեր պատասխանը։ Մանրամասն նախադեպերով գրել ենք։ Քաղաքական խոսքը պատկերացնում եք ինչքան հարուստ է։ Ոնց է կա բանն է, կոմունիստական կուսակցությունն է, ինչն է, կոմկուսի պարլամենտը է, ինչ է, ինչի մասին է այդ։ Այդ ինչ քննարկումներ է։ Ով է նայելու ընդհանրապես ձեզ, եթե դա քաղաքական խոսք չլինի։ Եթե դուք բարեկիրթ լինեք, դիտումը չի լինի, YouTube-ում իսկի դիտում չեք ունենա։ Ինչ բարեկիրթ։ Բայց այստեղ ամենակարևոր թեման ինձ համար հետևին է, իշխանությունը վերցնելու թեման է։ Կա նման նպատակ, թե չէ, եւ հնարավոր է բարեկիրթ իշխանությունը վերցնել, թե չէ։ Հնարավոր չի, սիրելի հայրենակիցներ։ Չի եղել աշխարհում մի դեպք, որ մեկը բարեկիրթ վերցրել է։ 18 թվին սիրո եւ համերաշխության, հանդուրժողականության, ոչ բռնի, ոնց էր Նիկոլը ասում 60 տերմինով տենց։ Ժողովրդական հեղափոխությունը չի եղել բարեկիրթ, չի եղել։ Դագաղներ են հելե փողոց, չի եղել բարեկիրթ։ Չկա ձև բարեկիրթ վերցնելու։ Հնարավոր չէր բարեկիրթ ձևով համոզել, ճնշել ՀՀԿ պատգամավորներին, որ ընտրեն Նիկոլին։ Ձև չկա տենց։ Բարեկիրթ ձևի ոչ մի հանրապետական պատգամավոր չի ընտրել Նիկոլին։ Բոլորը եղել են ճնշման տակ։ Փողոցի դուրս եկած ժողովրդի ճնշման տակ։ Ով ինչ ուզում է խոսա։ Բարեկիրթ։ Հա, բարեկիրթ բան ասա, բարեկիրթ, տենց վեր ունեմ իշխանության բալանիները տալիս են, պեչատը տալիս են մեկին, ասում են անախպեջան, գնա կառավարի ցավը տանեմ, գնա։ Չկա տենց բան։ Ես ձեր համար բերեցի 2008 թվականի Լևոն Տեր-Պետրոսյանի փորձը, նախագահ Թրամփի փորձը, որ հաղթեց ընտրություններում, եւ հիմա էլ պատրաստվում են արդեն միջանկյալ ընտրություններին, էլի նույն բառապաշարն օգտագործում են ավելի սուր, եւ նաեւ հունգարական վերջին փորձը, որ հաղթեցին ընտրություններում։ Եթե կուզեք, կարող եք վրացական փորձն էլ նայեք, ինչ էր խոսում Սաակաշվիլին Շևարդնաձեի իշխանության մասին, կարող եք էլի վրացական փորձը նայեք, ինչ էին խոսում Բիձինա Իվանիշվիլիի թիմակիցները եւ հենց անձամբ ինքը Սաակաշվիլիի իշխանության մասին, երբ որ փոխեցին, վերցրեք նայեք, որտեղ իշխանությունը փոխվել է, նայեք ոնց է փոխվել։ Բայց հեռու մի գնացեք, Հայաստանը նայեք։ Բարեկիրթ անհնար է իշխանությունը փոխել։ Այսօր այսքանն էի ցանկանում կիսվել եւ սա ըստ էության ակադեմիական բան է, YouTube-ի նյութ է, լավ կլինի շատ տարածեք, որ մարդիկ դիտեն եւ այս դասախոսությունից դասեր քաղեն քաղաքականության վերաբերյալ։ Լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։